Բարձր երկրորդ կուրսի ուսանողներ, այսօր անցնում ենք նոր թեմա՝ արտացոլանքի հեռանկարը։ Մինչև արտացոլանքի հեռանկարային պատկերը գծելը, մենք քննարկենք երկու դեպք, երբ որ արտացոլանքը արտապատկերային է։ Առաջի դեպքը, որ պետք է քննարկենք, երբ որ հայելին ուղղահայացա մեր հարթությանը, և երկրորդ դեպքը, երբ որ հայելին զուգահեռա մեր հարթությանը, այսինքն այստեղ հորիզոնականը, այստեղ ուղղահայաց, առաջի դեպքում ուղղահայացա, իսկ երկրորդ դեպքում զուգահեռը։ Առաջի դեպքում, երբ որ կապույտը դա մեր հայելին է լինում, իսկ այս կետը, սև կետը, մեր օբյեկտը, ինքը գալիս է մինչև մեր հայելի, մեր օբյեկտը գալիս է մինչև մեր հայելի, հատվում է և գնում է արտացոլվում է։ Արտացոլանքի և օբյեկտի հեռավորությունները, այսինքն մեր օբյեկտի և արտացոլանքի հեռավորությունը համաչափ է։ Այսինքն, եթե մեր օբյեկտը լիներ ավելի մոտ, հա, մեր հայելուն, ապա իր հեռավորությունը նույնպես կլիներ համաչափ մեր օբյեկտի հեռավորությունը դեպի հայելի։ Այսինքն, նույնը կլիներ օբյեկտից հայելի, ինչ հայելից դեպի արտացոլանք։ Երկրորդ դեպքը, երբ որ մեր արտացոլանքը զուգահեռա, այսինքն մեր այս սև կետը մեր օբյեկտն է լինում, իսկ այս վարդագույնում, հա, վարդագույն գույնով նշված գիծը, դա մեր օբյեկտի և արտացոլանքի հեռավորությունն է։ Այսինքն այս դեպքում են օբյեկտի հեռավորությունը միջև հայելին, նույնն է, ինչ հայելուց միջև արտացոլանք։ Օբյեկտը գալիս է դեպի հայելի, արտացոլվում է։ Իրանք համաչափ են լինում, իրանց հեռավորությունները։ Հիմա կքննարկենք 5 դեպք, երբ որ արտացոլանքը, հա, հեռանկարում ինչ ձևա լինում։ Առաջի դեպքը գծել եմ սենյակի անկյուն, պատկերացեք դեմից նայում եմ սենյակին, իրա անկյունն է, սա մեր օբյեկտն է, պետք է գտնենք իրա արտացոլանքը։ Առաջի գործողությունը, որ պետք է կատարենք, դա օբյեկտի ներքևի գծից և վերևի գծից տանենք հորիզոնական գծեր։ Երբ որ մեր ներքևի գծից տանում ենք հորիզոնական գծ, ինքը հայելու գծի հետ հատվում է։ Այդ հատման կետից բարձրացնում ենք ուղղահայաց, այնքան մինչև հատվի մեր օբյեկտի տարած հորիզոնական գծի հետ։ Հաջորդ քայլը, այս ամենը անելուց հետո երկու տարբերակ կա, քանի որ ինքը դեռ հեռանկարում չի, այսինքն ինքը կրճատման մեջ չի, կարող եք այս չափը, ձեր ստացված չափը, կարկինով վերցնենք և տեղադրենք հակառակ կողմում, կստացվի մեր արտացոլանքի սկիզբը, դա մի տարբերակն է։ Երկրորդ տարբերակը, որպեսզի եկեք ստուգենք այս կետը ճիշտ ենք անում թե չէ, ձեր օբյեկտի կենտրոնն եք գտնում և այդ կենտրոնից տանում եք հորիզոնական գիծ, տանելուց հետո տանում եք այնքան, մինչև ձեր հայելու ես ուղայած գծի հետ հատվի։ Հաջորդ քայլը, վերևի կետը և ներքևի վերևի կետը և այս ձեր հայելու հետ հատված կետը միացնում եք իրար, անկյունագիծ եք տան։ Եվ սա ստացվում է ձեր արտացոլանքի սկիզբը։ Հաջորդ կետն էլ հակառակ կողմ եք, անկյունագիծ եք տանում։ Սա էլ ստացվում է ձեր վերջը։ Այսինքն, մեր ստացված կետերը, որ միացնենք, ահա, ինչ է ստացվում մեր երեխեք, այսինքն, սա մեր օբյեկտն է, սա մեր հայելին է, սա էլ մեր արտացոլանքը, ինչ եղավ, հայելի, օբյեկտը եկավ դեպի հայելի, մինչև հայելի, ինքը հատվեց հայելու հետ և արտացոլվեց, այս դեպքում իրանք դեռ կրճատման մեջ չեն գտնվում։ Հիմա եկեք քննարկենք մի դեպք, երբ ինքը կրճատման մեջ է գտնվում։ Սա մեր սենյակն է, հա, սենյակի
անկյուննա։ Տանում ենք մեր հորիզոնի գիծը։ Ահա։ Տանում ենք մեր հորիզոնի գիծը, որպեսզի տեսնենք որտեղ է, հա, մեր ֆոկուսի կետը։ Որոշենք։ Ահա։ Ստեղ լինում է մեր ֆոկուսի կետը։ Հա։ Հաջորդ քայլը։ Գծում ենք մեր օբյեկտը։ Ահա։ Տվյալ դեպքում մեր օբյեկտը եւ մեր հայելին իրանք զուգահեռ են ստացվում։ Պատկերացնենք սա մեր դիմացի պատը, դա հայելինը։ Հայելին է տեղ կախված։ Կարակ ինչ որ չափով նշեք հայելին, կարակ ամբողջ պատի երկայն փորձանեք, կարակ ինչ որ հատված անել։ Սա մեր օբյեկտն է ստացվում։ Հիմա պետք է գտնենք իր արտացոլանքը հայելու մեջ։ Ոնց ենք անում։ Նախ եկեք մեր օբյեկտի սկիզբն ու վերջը միացնենք մեր ֆոկուսի կետին։ Երեխեք, որ միացնում ենք մեր ֆոկուսի կետին, տեսնում եք ինքը հայելու գծի հետ հատվում է։ Եթե ձեր հայելին էստեղ լիներ, հա, ուրեմն էստեղ։ Նայած որտեղ է տեղայնացված ձեր հայելին։ Այդ կետից բարձրացնում ենք ուղղահայաց։ Ուղղահայաց բարձրացրեցինք, այսինքն սա մեր հայելու գիծն է ստացվում։ Հայելու գիծն է ստացվում։ Բարձրացրեցինք երեխեք։ Հաջորդ քայլը։ Կիսում ենք մեր այս հատվածը, գտնում ենք իր կենտրոնը։ Մեր հաջորդ քայլը ինչ ենք անում։ Կիսում ենք մեր օբյեկտը, կենտրոնն ենք գտնում, այս մասը, որ հավասար լինի այս մասին, եւ կենտրոնը միացնում ենք մեր ֆոկուսի կետին։ Երեխեք, որ միացրեցինք մեր ֆոկուսի կետին, մեր կենտրոնն էլ է հատվում մեր, այսինքն մեր հայելու գծի հետ։ Որ հատվեց երեխեք, ներքևի կետը, միացնում ենք կենտրոնին, տանում ենք գիծ այնքան մինչև մեր հետ կհատվի, հա, ստացված կետից կարակ հակառակ անեք, կարակ վերևի կետը միացնեք տանեք, հա, այդ էական կապ չունի։ Որ գծի հետ որ հատվում է, այդ գծից իջացնում կամ բարձրացնում եք ուղղահայաց։ Այսինքն, այս գիծը ստացվում է մեր արտացոլանքը։ Սա մեր օբյեկտն է։ Սա մեր օբյեկտն է։ Սա մեր հայելին է, սա էլ մեր արտացոլանքն է։ Եթե նշանակենք, հա, կետերը, սա մեր, հա, 1 2 կետն է։ Երբ որ գալիս է ինքը հատվում է, սա ստացվում է երրորդ կետը, սա էլ չորրորդ ու հինգերորդը։ Այսինքն, մեր օբյեկտը եկավ միջև հայելու հարթություն, հատվեց, գտանք իր կենտրոնը, սա մեր ֆոկուսի կետն էր։ Տարանք դեպի մեր ֆոկուսի կետ, գտանք իր հայելու գծի կենտրոնն էր եւ անկյունագծով միացրեցինք, որտեղ մեր վերևի գծի հետ կհատվի, կստացվի ձեր արտացոլանքի սկիզբը։ Ահա, երեխեք։ Հաջորդը։
Այստեղ արդեն մենք ունենք անկյունային, հա? Երբ որ երկու կետանի է մեր սենյակը, այսինքն մենք իրա անկյունն ենք նայում, ոչ թե դիմացի անկյունը, այլ հենց կողքից ենք նայում։ Ինչ ենք անում, երեխեք։ Նույն տրամաբանությամբ։ Էլի, գցենք օբյեկտ։ Ահա։ Սահման ենք իրա սկիզբն ու վերջը։ Սահմանում ենք սկիզբն ու վերջը։ Որոշում ենք մեր հայելին, եւ որ աջ կողմում ինքը լինի մեր հայելին։ Եկեք նշեմ մեր հայելին կապույտ գույնով։ Սա մեր հայելու պատը։ Գծում ենք մեր հորիզոնի գիծը, մեր ֆոկուսի կետն ենք որոշում։ Ինչ ենք անում։ Նախ մեր օբյեկտի սկիզբն ու վերջը միացնում ենք մեր ֆոկուսի կետին։ Միացրեցինք, երեխեք, միացրեցինք։ Որ միացնում ենք, տեսնում ենք, որ մեր հայելու գծի հետ հատվում է։ Հայելու գծի հետ հատվելուց տանում ենք ուղղահայաց գիծ։ Ուղղահայաց գիծը տարանք, այսինքն սա ստացվում է մեր հայելու գիծը, իրանց հատման գիծը, որտեղ օբյեկտն ու հայելին հանդիպում են իրար, հա։ Հաջորդ քայլը, կենտրոնն ենք գտնում, այս մեր օբյեկտի, և միացնում ենք մեր ֆոկուսի կետին։ Միացրեցինք, երեխեք, ստեղ էլ ինքը կենտրոնը որոշվեց։ Ինչ ենք անում, վերևի կետը միացնում ենք մեր կենտրոնին և շարունակում ենք այնքան, մինչև ինքը հատվի։ Հատվում է։ Այդ կետից տանում ենք ուղղահայաց։ Կանենք տանում, մինչև ինքը վերևի գծի հետ հատվի։ Այսինքն, սա ստացվում է մեր արտացոլանքը, երեխեք։ Սա մեր օբյեկտն է, այս գիծը։ Սա մեր հայելու հետ հատման գիծն է, սա էլ մեր արտացոլանքն է։ Ինչ է տեղի ունենում, նույն տրամաբանությունն է, թե հարթապատկերայինի ժամանակ, թե հեռանկարի ժամանակ։ Օբյեկտը գալիս է մինչև հայելի, հատվում է հայելու հետ ու նույն ձևով արտացոլվում է։ Երեխեք, ստեղ բնականը սա ու սա չեն կարա հավասար լինեն։ Դուք չեք կարա այս չափը վերցնեք կարկինով դնեք, քանի որ սա կրճատման մեջ է ինքը արդեն գտնվում։ Եթե այստեղ ու այստեղ կրճատման մեջ է, այստեղ չէ, կրճատման մեջ։ Դուք կարող եք չափը դնել, բայց այստեղ ինքը արդեն կրճատման մեջ է, դուք չեք կարող չափը ուղղակիորեն դնել։ Հաջորդը, երեխեք, պատկերացրեք, հա, մեր հաջորդ առաջադրանքը, էլի անկյունն է մեր սենյակի, ինքը ուղղակի մի քիչ փոփոխենք, ահա, պատը երկարացնենք ուղղակի, սա մեր սենյակն է, ահա, ես հեսա կմքացնեմ մեր սենյակը, ահա,
Սա մեր սենյակի պատերն է։ Անկյունն է սենյակ։ Ունենք այսպիսի անկյուն, սենյակի անկյուն, որոշում ենք մեր հորիզոնի գիծը, արդեն որոշված է սենյակի պատերը գծելուց, հորիզոնի գիծը, ֆոկուսի կետը, ահա, F2, ստեղ F1, հիմա պատկերացնենք մեր օբյեկտը, ոչ թե գիծը երեխեք, այլ կարը, հա, այս պատի վրայա գտնվում ինքը, ահա, ու սա մեր հայելինը, դիմացի պատը, ես աչ պատը, մեր հայլինը, այսըց, թե թեղակի տոնտամ կապտավոն, որտուք տեսնեք, սա մեր հայլինը, սա մեր օբյեկտնը, ունենք օբյեկտը և ունենք հայլին, պետք աստանանք իրա արտացոլանքը, ոնց ենք անում երեխեք, արտացոլանքը աստանալու համար, նախ, և որ ինքը գալիսը արդեն տանում միացնում ենք, չէ երեխեք եստեղ, հայեք, միացրել ենք, չէ, ֆոկուսի կետին, համ վերևից, համ ներքևից, ինքը հատվելը, ստացվելը մեր, հայելու հետ հատման գիծ, հաջորդ քայլի ինչ ենք անում, պետք այս օբյեկտի կենտրոնը որոշենք, երեխեք, կարակ ստեղ, անկյունագծով որոշեք, անկյունագծերը միացնում ենք իրար, հատման կետը գտնում ենք, սա նույնպես միացնում ենք մեր ֆոկուսի կետին, և ստանում ենք մեր կենտրոնը, ստուգելու համար կարանք սենց անենք, նենք երեխեք, ես հատվածը ինքը կրճատման մեջ է, այսինքն ինքը ուղայած գիծը, մա միջև կենտրոն ու վերև, եթե նույն չապնը ուրեմն ճիշտ է կար, ստացանք կենտրոնը երեխեք, հեսը, ինչ ենք անում, պետք գտնենք իրա սկզբնական կետը ու իրա վերջնական, այս գիծը, եվ որ հայլուն արտացոլվում է երեխեք, ինքը պտտվում է, եվ որ դուք նայում եք, հա իրա աչը, այս կետը, մեկ կետը, գալու է այս կողմը ընգնի, իսկ իրա ներքևի կետը գալու է վերևում ընգնի, հա, ինքը ոնց են կանում, նայք, միացրեցինք, տարանք, այս գիծը լինելու է այստեղ, մա այստեղից ուղահայացը կբարձացնեմ, դա ստացվում է իրա հետևի գիծը, հա, բայց պտտվում է հայլային, որ ասում են հայլային թեքեր, դա է նշանակում, սինքն երբ որ սա մեկն է, սա ստացվում է, հա, 2, 3, 4, ստեղ ինքը գալիսը 4-ի դերն է կատարում, այսինքն հակառակ կողմի, և մյուսը, իրա ես մյուս կետը, միացնենք, մուտանենք, հատվեց այս կետից էլ,
Taneng ugahaya. Սա ստացվում է կրճատման մեջ արտացոլանք։ Նայեք երեք, ուշադիր այս մասը։ Այս կողմը գալիս է այստեղ, այսինքն սա դա սա է։ Հա? Իսկ արդեն այս գիծը դա առաջ է գալիս։ Իր հետևի գիծը առաջ է գալիս, իր առաջի գիծը գնում է հետև։ Հայլային ինքը պտտվում է։ Պատկերացրեցինք ինչ է լինում, նույն տրամաբանությունն է, գալի հատվում է ու ինքը արտացոլվում է, արդեն կրճատման մեջ։ Եվ մյուսը, մի հատ էլ անենք, պատկերացնենք մեր վերջինն է, սա, պատերի տեղափոխություն անենք, այս կողմ բատոն կիչ ավելի, գծեցինք, մա պատերը ընդգծեմ, սա մեր պատերն է հիմա, արդեն հորիզոնի գիծը որոշված է, ֆոկուսի կետերը, մեկը այստեղ է անգնում, մյուսը այստեղ, սա մեր F3-ն է, ահա, սա մեր հայելին է, ահա, ստեղ նշեցի, սա մեր հայելին է, հիմա, երեխեք, եթե ես մի դեպքում մեր օբյեկտը հատակից է գալիս, իսկ եթե մեր օբյեկտը լինում է ոչ թե հատակից է գալիս, այլ լինում է հենց պատի վրա, ոնց է ստացվում, եկեք մի հատ օբյեկտ նկարենք, որ հենց պատի վրա լինի, հա, միացնում ենք բնականա ֆոկուսի կետերին, կանի որ ես մի պատի վրա, միացնում ենք իրա ուղությամբ, ընգծենք մեր օբյեկտը, երեխեք, տրամաբանությունը նույնն է, ստացանք մեր օբյեկտը, իրան միացրել ենք մեր ֆոկուսի կետին, ինքը գալիս հատվում է, չէ, կենտրոնն ենք էլի գտնում, կամ սա ենք բաժանում երկու ավասար մասի, կարանք երկու ձևով էլ ստուգենք, համնենց անենք, համնենց, սա կիսում ենք, կենտրոնը գտանք, միացնում ենք մեր ֆոկուսի կետին, հատվում է, եկեք ստուգենք ամեն դեպքում, արդյոք հավասար կիսվել է, ստացանք նույն ձևով իրա սկզբի ծայրի կետ, միացնում ենք, շարունակում ենք, ենքան, մինչև հատվի, սինքն էս կողմի գիծը գալույա իրա վերջի գիծն է դեռնում, տանենք մեր ուղահայացը, ահա,
Հանենք մեր ուղահայացը, այսպես. Եվ մյուս կետը, այսա, միացնենք էլ կենտրոնին և շարունակ։ Սա էլ ստացվում է իրա սկիզբը։ Ինքը հայլային պտտվում է։ Սար մեր օբյեկտի արտացոլանք։ Ահա, ինչ եղավ ես դեպքում։ Եվ որ օբյեկտը ինքը ամբողջ հատակից չեր բարձրանում, այլ պատի վրա էր։ Նույն ձևի տանում ենք դեպի ֆոկուսի կետ, ինքը հատվում է մեր հայելու գծի հետ, գտնում ենք իրա կենտրոնը, տանում ենք, միացնում ենք ֆոկուսին, իրա առաջի կետը, միացնում ենք կենտրոնին, շարունակում ենքան մինչև հատվի, և իրա վերջի կետը, շարունակում ենքան մինչև հատվի։ Երեխեք, տարբերություն չկա, այսինքն դուք կարայիք նույն ձև էլի այս տարբերակում էլ իրա հենց վերևի կետը միացնի կենտրոնին, շարունակեք, հա, էական տարբերություն չկա։ Ուղղակի որ այս օրինակում առաջի կետը միացրեցի եւ տակի կետը միացրեցի, այստեղ հակառակը արեցի։ Մի հատ ամփոփենք, հա։ Երբ որ ինքը հարթապատկերային է, հայելին մեր մոտ գիծա եւ ուղղահայացա մեր հարթությանը, օբյեկտը մեր մոտ կետա, գալիս է դեպի հայելի, հատվում է եւ գնում է, այսինքն իրանք հավասար են լինում, նույն հեռավորությունն է լինում։ Եվ հակառակը, երբ որ ինքը զուգահեռ է, հայելին հորիզոնական է, օբյեկտը գալիս է դեպի հայելի, հատվում է եւ շարունակվում է, իրանք հավասար են լինում։ Նույն դեպքում լինում է նաեւ հեռանկարի ժամանակ։ Առաջի դեպքը, որ քննարկեցինք, սա մեր մոտ երկրորդն էր, սա մեր մոտ երրորդը, սա չորրորդը, սա էլ հինգերորդը։ Առաջի դեպքը, որ քննարկեցինք, երբ որ մեր հայելին ընդհանուր հարթությանը ուղահայացը, հա, հայելին եւ մեր օբյեկտը իրանք զուգահեռ են, մեր օբյեկտի վերջի կետից եւ սկզբի կետից եւ վերջի կետից տանում ենք հորիզոնական գծեր, այնքան մինչեւ մեր հայելու պրոյեկցիայի, հա, գծի հետ հատվի, բարձրացնում ենք ուղահայաց, այնքան մինչեւ ինքը հատվի մեր հորիզոնական մյուս գծի հետ, կամ տեղադրում ենք այս նույն չափը այստեղ, կամ կենտրոնը գտնում, տանում ենք հորիզոնական, հա, այս կենտրոնն էլ ենք գտնում, եւ անկյունագծով միացնում ենք իրար, ու կստացվի մեր արտացոլանքը։ Երկրորդ տարբերակը, երբ որ մենք արդեն կրճատման մեջ ենք իրան տեսնում, սա մեր օբյեկտն է, 1-2-ը, 1-2-ը մեր օբյեկտն են, ինքը գալիս է դեպի հայելի, հատվում է, կենտրոնն են գտնում, միացնում ենք ֆոկուսի կետին և անկյունագծով միացնում ենք, որտեղ որ հատվում է, ստացվում է ձեր արտացոլանք։ Ստեկանք երկու կետանիի մեջ, հա, երբ որ մենք անկյունային ենք իրան նայում, նույն տրամաբանությունն է ինչ էստեղ։ Մեր չորրորդ տարբերակում, երբ որ արդեն օբյեկտը գիծ չի, այլ, հա, ինչ-որ պատկեր է, գծեցինք, երբ որ հատակից է գալիս, գնաց հատվեց դեպի մեր ֆոկուսի կետը, հատվեց, գտնում ենք կենտրոնը, միացնում ենք ֆոկուսի կետին, և առաջի կետը միացնում ենք մեր հատման, հա, կենտրոնին, շարունակում ենք ան միջև հատվի, և իրա վերջի կետը շարունակում միջև հատվի, որտեղ ստացվում է, ստացվում է ձեր արտացոլանքը։ Հայլային ինքը պտտվում է, երեխեք։ Եվ հինգերորդ տարբերակը, երբ որ ինքը պատի վրա, այսինքն հատակին չի, նույն ձև միացնում ենք ֆոկուսի կետին,
Ira, երկրորդ կետը, եթե սա մեկն է, սա երկուսն էր այստեղ էլ, երկրորդ կետը միացնում ենք կենտրոնին շարունակում, այսինքն երկուսը պտտվում է, այս կողմը հայլային պտտվում է, եւ վերևինը միացնում ենք եւ շարունակում։ Հասկանալի էր։ Կսպասեմ ձեր ծագրերին։ Հարցերի դեպքում կարագ եւ խմբում գրեք, կարագ եւ անհատական նամակի տեսքով։